Էկոնոմիկայի նախարարության 2022 թվականի բյուջեով հատկացվել է 23 միլիարդ 638 միլիոն դրամ միջոցներ գյուղատնտեսական ոլորտում իրականացվող միջոցառումների համար, որոնք են գյուղատնտեսության խթանման ծրագրերը, դրանք ինտենսիվ այգիները, գինեգործություն, ցուցահանդեսներին մասնակցություն, խաղողի տնկարկների ռեյեստրի ստեղծում, բույսերի պաշտպանության և անասնաբուծության ոլորտներում կազմակերպվող կազմակերպության կողմից իրականացնում միջոցառումների համար հատկացվել է 165 միլիոն դրամ, գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգի համար հատկացվել է 193 գյուղատնտեսության ոլորտում տրամադրվող վարկերի սուբսիդավորման համար հատկացվել է 9 միլիարդ 800 միլիոն դրամ, գյուղատնտեսության հումքի մթերումների նպատակով ագրովերամշակման ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման համար հատկացվել է 2 միլիարդ 300 միլիոն դրամ, գյուղատնտեսական ոլորտում ապահովագրության համար հատկացվել է 325 միլիոն դրամ, սննդի անվտանգության ոլորտում կատարվող միջոցառումների համար հատկացվել է 70 միլիոն դրամ, բուսաբուծության խթանման և բույսերի պաշտպանության ոլորտում կատարվող միջոցառումների համար 144 միլիոն դրամ, գյուղատեսական ենթակառուցվածքների վերականգնման և զարգացման համար 2 միլիարդ 289 միլիոն դրամ։ Գյուղատեսության արդիականացման ծրագրի համար 4.6 միլիարդ դրամ է հատկացվել, այստեղ է մտնում ինտենսիվ այգիները, գյուղատեսական տեխնիկայի լիզինգը, ագրոպարենային ոլորտի սարքավորումների ֆինանսական վարձակալության լիզինգի ծրագիրը, ոռոգման արդիական համակարգերի համաֆինանսավորումը 2 կոմպոնենտով և քեշբեքով և տոկոսների սուբսիդավորմամբ, այսքան է ընդհանուր առմամբ, կարող ասել, որ եթե այդպես մեծ խմբերով բաժանենք գյուղատեսական ոլորտում իրականացվող միջոցառումները, դրանք կարելի է բաժանել 7 խմբի, գյուղտեխնիկայի լիզինգի, ագրովերամշակման սարքավորումների լիզինգի, գյուղատեսության ապահովագրության, ինտենսիվ այգիների, գյուղվարկերի սուբսիդավորման և անասնաբուծության մեջ 2 խոշոր միջոցառում, դա խելացի անասնագումերն են և այս տարի մի հատ նոր միջոցառում ունենք, դա խոշոր հրջավոր կենդանիների համարակալման ծրագիրն է, որը հավական խոշոր միջոցառում է և հույս ունենք, որ դրա արդյունքում կարողանանք վերջապես թվայնացնել մեր խոշոր եղջերավոր կենդանիների սեգմենտը։ Ընդհանուր առմամբ մեր կառավարության ծրագրում և գյուղատեսության 2020-2030 թվականների ռազմավարություններով ինտենսիվ այգիները, այգիների տնկում է 500 միավոր գյուղտեխնիկայի տրամադրումը, աշնանացանի և գարանացանի մինչև 70%-ի սուբսիդավորումը, խոշոր ռեֆորմներից էլ հողի և ջրի ռեֆորմի իրականացումը։ Այս բոլոր միջոցառումների համար հատկացված գումարը այս պահին 23 միլիարդի կարգ է, բայց դա ամբողջությամբ չի արտահայտում այն ինչ, որ բյուջեով պիտի տեղ ունենա, որովհետև այս պահին հաստատման ընթացքում է գտնվում իմ կողմից նշած միջոցառումներից 5 ամենախոշորները, այսինքն վերանայել և թարմացնելը, դրանք ինտենսիվ այգիներն են,
գյուղատեսական տեխնիկայի լիզինգը, ագրովերամշակման սարքման լիզինգը և գյուղվարկերի սուբսիդավորումը, որը հաստատելու պարագայում այս բյուջեի կողմից հաստատված գումարը պետք է ավելանա, որպեսզի մենք կարողանանք շարունակել այս ծրագրերի իրականացումը։ Բացի այս նշված միջոցառումներից, ավելի բովանդակային առումով ուզում ասել, որ մենք այս տարի աննախադեպ օժանդակություն ենք ցույց տվել նաև մեր գյուղատեսական վերամշակման մեջ ընդգրկված ընկերություններին, որը բյուջեում արտահայտված չի, բայց այնուամենայնիվ երևի շատ խոշորամասշտաբ ինտերվենցիա է եղել, դա պետական երաշխիքների տրամադրումն է գյուղ ոլորտում մթերումներ իրականացնողներին։ Մի կարևոր բան էլ կա, գործառույթ էլ կա, որը մենք արդեն սկսել ենք և դեռևս բյուջեը արտացոլված չի, և հնարավոր է մենք միջոցներ ճարենք, որպեսզի բյուջեում չներառվի, դա հողի ռեֆորմի իրականացումն է, մենք հիմա ոնց որ գտնվում ենք այդ ռեֆորմի դիզայնի, այսպես ասած, ամենաակտիվ փուլում, շուտով կվերջացնենք, և մյուս տարվա մեր ամենակարևոր անելիքները հողի գյուղատեսության մեջ, դա հողային բարեփոխումների իրականացումն է, որի արդյունքում մենք նպատակ ունենք գյուղատեսության արտադրողականությունը կտրուկ բարձրացնել հողերի խոշորացման և գյուղատեսության մեջ խոշոր ներդրումներ ներգրավելու միջոցով։ Ընդհանուր առմամբ, եթե մենք խոսենք ռազմավարության մասին, ապա 2020-2030 թվականների ռազմավարությունով մեր 2026 թվականի գյուղատեսական համախառն արտադրանքը պետք է լինի 1 տրիլիոն 430 միլիարդ դրամ, և մեր գործողությունները, մեր ծրագրերը ամբողջությամբ համապատասխանեցված են այդ թիրախներին հասնելու համար։ Իսկանը։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, այժմ պարոն Քերոբյանին հարցեր ուղղելու հնարավորություն ունենք։ Խնդրեմ, պարոն Պապոյան։